Գերմանական Porsche-ի ընկերության մոդելային շարքն այնքան էլ բազմազան չէ, եթե համեմատենք այլ ավելի massական արտադրանք թողարկող ընկերությունների հետ։ Ընդամենը 7 մոդել, որոնց դժվար է համեմատել 1 կամ 2 տասնյակից ավելի մոդելներ ունեցող մակնիշների հետ։ Սակայն արկա մոդելներն այնքան շատ տարատեսակներ ունեն, որ բավականաչափ լավ հիշողություն է հարկավոր մտապահելու և զանազանելու դրանք միմյանցից։ Այս առումով հատկապես աչքի է ընկնում Porsche-ի ամենախարիզմատիկ և հատկանշական մոդելը 911 Carrera-ն, որի տարատեսակների թիվը մոտենում է 20-ին։ Բազմազան առաջարկներով աչքի է ընկնում նաև ամենագնաց Cayenne-ը, որի տարբերակներն այսօր 8-ն են և աճելու միտում ունեն։ Իսկ Panamera ներկայացուցչական դասի մոդելի տարատեսակների թիվը հասնում է 13-ի։ Porsche-ի որդեգրած մոտեցումն իրեն արդարացնում է, քանի որ մոդելների տարատեսակներն իրարից հստակ տարբերվում են 20-25 ձիաուշազորությամբ, տեխնիկական բնութագրով, նույն մեքենայի արտաքին և ներքին հարդարանքի որոշակի ընդգծված դետալներով և գնով։ Եթե մենք զարմանալ կարելի է, թե ինչպես են կարողանում Porsche-ում հստակ դիրքավորել իրենց մոդելների տարատեսակները, որպեսզի խուսափեն ներքին մրցակցությունից և մի տարատեսակը մյուսի վաճառքին չխանգարելու խնդրից։ Ըստ էության, Porsche-ն կարողացել է տասնամյակների ընթացքում ստեղծել հավատարիմ երկրպագուների մի բազմաթիվ հանրություն, որը հստակ տարբերակում է մակնիշի մոդելային հիերարխիան և կարողանում իր պատկերացումների և հնարավորությունների սահմաններում գտնել հենց իր թիրախային խմբի համար նախատեսված մոդելը։ Մոդելներն ու դրանց բազմաթիվ տարբերակներն իրարից տարանջատելու առումով որոշ դժվարություններ են սակայն առաջանում մի կողմից սպորտային երկու շեմային մոդելների, բոքստերի և կայմանի թոփ տարբերակների և մյուս կողմից մի դաս վերևում գտնվող 911 ընտանիքի բազային Carrera մոդելի հետ։ Բանն այն է, որ Porsche-ն լիովին հնարավորություն ունի ավելի թեթև և փոքրացավալ բոքստերի ու կայմանի վրա տեղադրել ավելի հզոր շարժիչներ, քան եղածներն են, կամ եղածներն ավելի հզորացնել և ստանալ շատ ավելի դինամիկ և էքստրեմալ մեքենաներ, որոնք միևնույն ժամանակ ավելի էժան կլինեն, քան մեկ դասով ավելի բարձր 911 Carrera-ն։ Սակայն դա անմիջապես կհարվածի 911 ընտանիքի շեմային տարատեսակներին։ Այդ պատճառով էլ բոքստերի և կայմանի զարգացման հարցում Porsche-ն ստիպված է արհեստականորեն արգելակել, որպեսզի դույզն ինչ չնսեմացվի խարիզմատիկ 911-ի իմիջը։ Հենց այստեղ էլ իհայտ է գալիս Porsche-ի մասնագետների տաղանդը, հմտորեն հավասարակշռելու և չափավորված սահմանազատելու կարողությունը, որպեսզի յուրաքանչյուր մոդել հայտնվի իրեն հատկացված ենթահատվածում և չստեղծի ներքին մրցակցություն։ Սա բավականաչափ բարդ խնդիր է, սակայն առայժմ Porsche-ի մասնագետները հիանալի կարողանում են լուծել այն, բառացիորեն լարախաղացի նման մանևրելով և հավասարակշռություն պահպանելով։ Հենց այս վիրտուոզ լարախաղացության արդյունք են հանդիսանում վերջերս ներկայացված երկու նորույթները, երկու լիաթոք սպորտային վարման համար նախատեսված մոդելները՝ Porsche Cayenne GT4-ը և Porsche Boxster Spider-ը։ Երևս առաջինն անդրադառնանք Porsche Cayman GT4-ին, քանի որ ժամանակագրական առումով այն ավելի շուտ է ներկայացվել 2015 թվականի մարտին Ժնևի միջազգային ավտոսալոնում։ GT4-ը Cayman մոդելի 4 տարատեսակն է՝ Cayman բազային, Cayman S ավելի հզոր և Cayman GTS ամենահզոր տարբերակների շարքում։ Այն պսակում է Porsche-ի սպորտային կուպեների շեմային դասի մոդելային գիծը որպես անվերապահ առաջնորդ և մաքուր ադրենալինի բուծարան։ Այն հանդես է գալիս որպես ընդգծված սպորտսմեն, առանց գլամուրային թիկնոցի, որոնք շատ թեթև, սակայն այնուամենայնիվ առկա են մյուս տարատեսակների մոտ։
Կայման GT4-ի արտաքին աներկբա հուշում է, որ այն ավելի լուրջ բնութագրերի է տիրապետում, քան իր ավելի համեստ եղբայրակիցները եւ ավելի հիմնավոր է մասնագիտացված մրցարշավային վարման հմտություններում։ Դրա վառ ապացույցներն են ագրեսիվ ձևավորված առաջնամասը աերոդինամիկ սպլիթերով, կողային հովացուցիչ օդանցքները, 20 դյումանոց սպորտային անվահեցերը, ետևի բամպերի դիֆուզորը և ամենաաչքի զարնող տարբերությունը՝ հսկայական ստացիոնար հակաթևը, որի առկայությունը միանշանակ հուշում է Կայման GT4-ի մրցարշավային թեկումների մասին։ Մեքենայի անիվային բազան մի փոքր ավելի է մեկ աստիճանով ներքևում գտնվող GTS-ից։ Հապկը 18 մմ ավելի ցածր է տեղադրված, իսկ հակաթևը հնարավորություն ունի դիմադրության անկյան փոփոխության, կախված այն բանից սովորական ճանապարհներին է այն վարվում, թե մրցարշավային վազքում։ Կայման GT4-ի գաղափարական շեշտադրությունը հարմարավետությունից տեղափոխվել է դեպի սպորտային, նույնիսկ մրցարշավային վարման տիրույթ։ Մեքենայի այդպիսի ուղղվածությունը նկատվում է նաև ինտերիերում։ Ընդհանուր քաշի նվազեցման համար սալոնից անհետացել են աուդիո և կլիմայական կարգավորման համակարգերը։ Նույնիսկ դռները բացելու բռնակները փոխարինվել են պինդ կտորից կարված կանխիչներով։ Սովորական սպորտային նստատեղերի փոխարեն այժմ մրցարշավային կարբոնե թեթև նստատեղեր են, որոնք ճիշտ է անկան էլ հարմարավետ չեն առողջաշահագործման տեսակետից, սակայն անփոխարինելի են մրցարշավային վաստուղու վրա։ Ձերքերը ղեկանիվից չսահեցնող թանկարժեք ալկանտարա թավշակաշվի հետ մեկտեղ։ Մեկ այլ մաքուր սպորտային վարման և առավելագույն արդյունքի ձգտելու ատրիբուտ է իհարկե 6 աստիճանով մեխանիկական փոխանցումատուկն իր ալկանտարայապատ բռնակով, որն այստեղ միակ առաջարկվող տարբերակն է, առանց որևէ այլ ընտրանքի։ Սա ևս մի երկնային մանանա է անզիջում մաքսիմալիստների համար, սակայն ոչ այնքան հարմարավետ տարբերակ ամենօրյա օգտագործման համար։ Կայման GT4-ի ամենահամեղ պատառը, սակայն, թաքնված է նստատեղերի ետևում։ Ի տարբերություն Կայմանի բազային 6 մխոցային 2.7 լիտրանոց և Կայման S-ի և GTS-ի 3.4 լիտրանոց օպոզիտային շարժիչների, GT4-ի վրա տեղադրված է 911 կարերա S-ի 3.8 լիտրանոց շարժիչը, որի հզորությունը, սակայն, մոդելային սուբորդինացիան պահպանելու համար 400 ձյաուժից նվազեցվել է 385-ի։ Այդուհանդերձ GT4-ը 45 դիաուժով հզոր է մինչ այժմ ամենահզոր Կայման GTS տարբերակից և 100 կմ/ժ արագությանը հասնում է GTS-ից կես վայրկյանով ավելի արագ, 4.4 վայրկյանով։ Առավելագույն արագությունով GT4-ը նույնպես առջևում է 295 կմ/ժ GTS-ի 285-ի փոխարեն։ Իր մոդելի դինամիկ հատկություններն ընդգծելու համար Porsche-ն բերում է մի ցուցանիշ ևս։ Porsche Cayman GT4-ը Նյուրբուրգրինգի հյուսիսային հանգույցի մեկ շրջանն անցնում է 7 րոպե 40 վայրկյանում, որը հավասար է այնպիսի սուպեր մեքենայի արդյունքին, ինչպիսին Mercedes SLR McLaren-ը կամ նախորդ սերնդի 911 GT3-ը։ Porsche-ի ավանդական օպոզիտային շարժիչը Կայմանի և Boxster-ի դեպքում կենտրոնադիր է, այսինքն տեղադրված է անիվային բազայից ներս, մինչդեռ 911 մոդելի պարագայում այն տեղադրվում է ետևի սեռնեի վրա։ Հենց այս հանգամանքն էլ որոշակի տարբերություն է տալիս վարման ընթացքում, Կայմանին հաղորդելով ավելի չեզոք վարկագից 911-ի ավելցուկային թեկելիության ֆոնին։ Եվրոպայում 85,000 եվրո գնով Porsche Cayman GT4-ն իր դինամիկ ցուցանիշներով նույնիսկ գերազանցում է 911 կարերա բազային տարբերակին, սակայն նրանից էժանը 5,000 եվրոյով։
թվում է, թե սա հենց այն դեպքն է, երբ Porsche-ի մարքետոլոգները սխալվել են, քան որ ավելի էժան գնով առաջարկում են ավելի արագընթաց մեքենա, քան առկա մոդելը։ Սակայն Cayman GT4-ը հստակընդգծված, կարելի ասել նույնիսկ կիսամրցարշավային մեքենա է, զուրկ որոշակի հարմարավետություններից՝ ի հեճուկս արագության և դինամիկայի։ Այն նախատեսված է սպորտային մեծ ամբիցիաներով վարորդների համար, որոնք սովորություն ունեն պարբերաբար հաճախել վազգուղիներ և ի խորոտ սրտի վայելել իրենց մեքենայի ընձեռած հնարավորությունները, չցանկանալով իրեն զրկել մաքուր և ամբից վարման հաճույքից։ Ընդհանուր առմամբ այդպիսի էքստրեմալ պահանջմունքներով վարորդներն այնքան էլ շատ չեն, մինչդեռ 911-ի բազային տարբերակի գնորդները, որոնք անհամեմատ ավելի շատ են, հիանալի դինամիկ հատկությունների և արագության հետ մեկտեղ գերադասում են նաև հարմարավետություն ամենօրյա վարման համար, այնպես որ Cayman GT4 գնողները ոչ մի կերպ չեն կարող նվազեցնել 911 կարերայի ավանդական գնորդներին, ուրեմն Porsche-ի մասնագետներն այստեղ ևս կարողացել են ստեղծել փոքրիկի ընդհատված իր մեծաքանակ երկրպագուների ամենատարբեր պահանջմունքների բավարարման համար։